Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 119։ Զույգ եւ կենտ թվեր։ Վարժություն 708։ Օգտվելով բազմապատկման աղյուսակից, այգնոանին 0-ից 20 թվերը խմբավորել են երկու խմբում։ Առաջին խումբում երկուսի բադիկ թվերն են, իսկ երկրորդում երկուսի ոչ բադիկ թվերը։ Մեկնաբանի՛ր նրանց աշխատանքը։ Երկուսի բադիկ թվերը զույգերն են իսկ երկուսի ոչ opathիկ թվերը կենտ թվերն են զույգ թվերը երկուսի պատիկ բնական թվերն են եթե հիշում ես մենք պայմանավորվել ենք 0 2 4 6 8 թվանշաններին անվանել զույգ թվանշաններ ինչպես տեսնում ես զույգ թվերը վերջանում են զույգ թվանշանով վարժություն 709 -ը. Зույգ թվերը կարդա աճման կարգով, իսկ կենտ թվերը նվազման՝ եւ պատասխանիր հարցերին։ Եկեք նախ կարդանք զույգ թվերը աճման կարգով. 4, 30, 222, 616, 3214, 30000։ Իսկ հիմա կկարդանք կենտ թվերը նվազման կարգով։ 50001, 5245, 5515, 5։ Որն է ամենափոքր զույգ թիվը։ 4-ը։ Քանի միանիշ զույգ թիվ կա։ 1։ Որն է ամենամեծ երանիշ կենտ թիվը։ Ամենամեծ երանիշ Kent thief-ը 999։ Քանի երկնիշ Kent thief կա։ Դա կհաշվեք 11, 13, 15, այնտեղ ոչ ավելի, քան 99։ Բոլոր Kent թվերը կարող եք հաշվել։ 22-ից 75 բնական թվերի շարքում քանի զույգ thief կա։ Սա նույնպես ինքննույն կհաշվեք 22, 24, 26, 28, այնտեղ ոչ ավելի, քան 74 ważutyun 710 zbosashargikə 2-րդ օրն է անցել է 124 կիլոմետր ճանապար, որը 2 անգամ ավելի է առաջին օրվա անցած ճանապարից։ Որքան ճանապար է անցել նա 2 օրում։ Առաջին հարցով կկատարենք 124-ը բաժանած 2-ի գործողությունը։ Կստանանք 62 ապա 62-ը կգումարենք 124-ին։ բ՝ տարբերակը։ Զբոսաշրջիկը առաջին օրն անցել է 62 կիլոմետր ճանապարհ, իսկ երկրորդ օրը 2 անգամ ավելի։ որքան ճանապարհ է անցել նա այդ երկու օրում։ Առաջին հարցով կկատարենք 62 անգամ 2 գործողությունը, կստանանք 124, ապա 124-ին կգումարենք 62։ -ին. Բարշյուն 711։ Խարակուսու պարագիծը 56 մմ է։ Հashvili Խարակուսու մակերեսը։ Նախ կпарզենք խարակուսու կողմի երկարությունը։ Դրա համար 56-ը կբաժանենք 4-ի։ Կստանանք 14։ Ապա կկատարենք 14 անգամ 14 գործողությունը։ Բ տարբերակը։ Ուղանկյան կողմերից մեկը 4 անգամ փոքր է մյուսից։ Հashvili այդ ուղանկյան մակերեսը գիտենալով, որ նրա մեծ կողմի երկարությունը 36 մմ է։ Նախ կпарզենք փոքր կողմը։ 36-ը կբաժանենք 4-ին։ Կստանանք 9։ Ապա կկատարենք 9 անգամ 36 գործողությունը եւ կստանանք մակերեսը։ Վարժություն 712 հաշվիր արտահայտության արժեքը սա կհաշվեք ինքնուրույն վարժություն 713 որ պատկերն է տրված ուղիղի դկատմամբ համաչափ մտովի ցալիի պատկերը տրված ուղղով եւ տես համանկնում են արդյոք նրա երկու մասերը առաջին տարբերակում համանկնում են երկրորդում նույնպես երրորդում համանկնում են իսկ չորրորդում ոչ